Աջարյայում հայերը հաստատվել են 19-րդ դարի 80-ականներին։ Հենց այս շրջանում էլ Բաթումիում սկսվել է գործել մշակութային կենտրոնը, իսկ 1931 թվականին տեղի հայերը ակտիվորեն մասնակցել են առևտրաարդյունաբերական կյանքին։ Հետագայում մինչև 90-ականների սկիզբը որոշ հանգամանքների բերումով Աջարյայի հայ համայնքը մատնվել է անգործության։ Համաձայն վերջին մարտահարմարի վիճակագրության Աջարյայում ապրում է մոտ 8000 հայ։ Ներկապահին Բաթումիում և Քոբուլեթիում ապրող հայերը հիմնական աշխատանք ունեն, միայն ամրան ամիսներին են գումար վաստակում, իրենց բնակարանների սենյակները զբոսաշրջիկներին վարձակալական հիմունքներով տրամադրելու տարբերակով։ Լավ է համարվում աշխատել նավագնացության մեջ, այստեղ կա նավային ակադեմիա, մեր երիտասարդները հատկապես աշխատում են այդ ապրանքային նավերի վրա աշխատել, այնտեղ վճարը բարձր է եւ ձեռնտու է։ Ավանդական հայկական մասնագիտությունները հիմնականում ուրեմն արհեստներ, առևտուր, վարսավիրներ կան, գործազրկություն էլ կա բնականաբար։ Հայկական համայնքի ներկայացուցիչները վրացիների կողմից չեն հալածվում, դրան հակառակ վատ վերաբերմունքի են արժանանում Աջայրայում ապրող թուրքերի կողմից։ Այստեղ շատ ակտիվ են Թուրքիայի թուրքերը։ Նախորդ իշխանությունների օրոք 2-ից ավել տասնյակ հազար Թուրքիայի քաղաքացիներ ստացել են Վրաստանի քաղաքացիություն և բնակվում են Աջարյայում։ Թուրքիան դիտում է Աջարյան որպես իր նախկին տարածք և դա շատ վտանգավոր է Աջարյայի համար, սակայն ներկայումս կարծես թե այդ վտանգը մի քիչ թուլացել է։ Օտար երկրում հայերը համախմբված են և միմյանց հոգսերով են ապրում, մեկ ընտանիք, մեկ երկրում, այսպես են բնութագրում իրենց Աջարյայի հայերը։ Ես որ հայկը տեսեմ, ուժե սիրտս բան կեղնի, անկախ ընձեր կուրախանամ, որ հայի տեսա։ Մեկը մեկիկ բռնող հայեր են, մեկը մեկիկ պաշտպանենք, բռնեն, հանկարծ մեկը կռվի մեջ եղավ, մյուս հայը կողքը կանիգը։ Ես լավ քիշեմ չիդեմ, որ տարիներ որ բազարի մեջ է կակրաս, կռվի ժամանակն էր, բակուն ու հայ տվին իաշ, զարգին, էսի մարդը ստիրը կաշխատեր, իշկան զորք հավակեց, զորք, հայությունը, ուրդիս կուկայն չիդեմ, տարավ մեծ բանի մեջ, բան, պադերանց պաշտի կեղներ, շտին հանգստացակ, ընկան որ մեր հային բաներ եղե։ Գյումրեցի Մկրտչյանները 47 տարի է բնակվում են Քոբուլեթիում, նրանք այստեղ հիմնական զբաղմունք չունեն, չնայած երկար տարիներ էին ճապրում են հայրենիքից հեռու, այնուամենայնիվ չեն մոռացել հայկական ավանդույթները, նիստն ու կացը։ Հայաստան որ գուկանք, հայաստանցի կսեն, դե վրացին եկավ, որպես Վրաստան ապրող։ Մենք սովոր ենք, ես որ կերտամ լեննական, ինձ կսեն, դե վրացին եկավ։ Նիգեբան որ կարոդություն կքաշենք Հայաստան, իշկան եղնի մեր հայ երգին է, մեր հայողն է։ Աջարյայում բնակվող հայերը ռուսական կրթություն են ստացել, տիրապետում են և ռուսերենին, և վրացերենին։ Նախկինում նրանք դպրոցի ընտրության հնարավորություն են ունեցել, ինչն այժմ բացակայում է, հիմա այլ ընտրանք չկա, նրանք վրացական դպրոցներում են ուսանում։ Աջարյայում նաև հայկական հյուպատոսարան կա, այն ստեղծվել է 2008 թվականին, սակայն դրա անհրաժեշտությունը մշտապես է զգացվել, արդեն 6 տարի այն տեղի հայությանը տրամադրում է հյուպատոսական ծառայություններ։ Եթե քաղաքացին ունի անձնագիր, որը ժամկետ անց է, մենք դրա հիման վրա տալիս ենք վերադարձի վկայական։ Դա անձնագիրը փոխարինող մի անվագ փաստաթուղթ է, որը մեկ ամիս ուժի մեջ է, և դրանով նա կարող է գնալ Հայաստան և այնտեղ արդեն նոր փաստաթուղթ ստանալ։ Հաճախ խնդիրներ են առաջանում նաև Թուրքիայից վերադարձող հայ քաղաքացիների հետ կապված, քանի որ Թուրքիայի հետ չկա դիվանագիտական հարաբերություն և որևէ դիվանագիտական ինստիտուտ։ Աջարյայում դեռ կան շատ հայեր, ովքեր ապրում են այդ տարածքում առանց քաղաքացիության իրավունքի։ Մարգարիտ Ամինասյան, Արտուր Մարգարյան, Ազդարար։